արդեն 20 օր է, ինչ Էջմիածին-Մարգարա ավտոճանապարհն անանցանելի է. Տեղեկացնենք, որ մի քանի գյուղեր կապող Սև Ջուր գետի կամրջի վրա մեծ ճաքեր են առաջացել և երթևեկությունն էլ անհնար է դարձել, քանի որ կամուրջը փլուզման վտանգի առաջ է կանգնել։ Մի հատվածը ճաքել է։ Այն շրջանցելու նպատակով տեղի բնակիչներն անիվներ են տեղադրել կամրջի վրա ու ժապավենով առանձնացրել են երթևեկելի հատվածից։ Այս խնդրի շուրջ Ջրառատ, Լուսագյուղ, Մեծամոր գյուղերի բնակիչները տևական ժամանակ էին ճահազանգում են ArmLur լրատվականին, նշելով, որ իրենց գյուղերի ճանապարհներն ավազով բեռնված բեռնատարներն են վնասում։ Ավազ տեղափոխող ծանր մեքենաներն ասֆալտի վրայով բեռնված իջնելու ժամանակ իրենց ծանրության տակ ասֆալտը դեֆորմացնում են, ինչի արդյունքում ասֆալտը տեղ-տեղ քանդվում է, փոսերն ավելի են մեծանում։ Ի դեպ, տեղեկացնենք, որ կամրջի նորոգումը հրատապության կարգով ներառվել է 2022 թվականի հիմնանորոգման ծրագրում։ ArmLur-ը Արմավիրի մարզպետարանից հետաքրքրվեց, թե որ փուլում են գտնվում կամրջի նորոգման աշխատանքները, քանի որ բնակիչները վստահ են, որ այն դանդաղում է։ Սակայն մեր հարցինի պատասխան մարզպետարանի քաղաքաշինության վարչության պետ Աշոտ Հովանիսյանը փոխանցեց, որ այս պահին կամրջի հիմնանորոգման նախագիծ է մշակվում։ Աշխատանքներին մասնակցում է նաև հետազոտական ինստիտուտը։ Զրույցի ընթացքում մարզպետարանի ներկայացուցիչը նկատեց նաև, որ մոտ օրերս կավարտվեն նախագծային աշխատանքները և կսկսվի կամրջի հիմնանորոգումը։ Սյունե Համբարձումյան, ArmLur, լրատվական։